Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոն հերթական թողարկումը։ 1 միլիարդ 6 միլիոն ընդհանուր արժեքով 27 սուբվենցիոն ծրագրեր համաֆինանսավորելու նպատակով 9 մարզպետարաններին պետբյուջեից կհատկացվի 532 միլիոն դրամ։ Այս մասին որոշումը կայացվել է կառավարության այսօրվա նիստում։ Համայնքների համաչափ զարգացմանը միտված այս ծրագրերի արդյունավետության մասին խոսել է վարչապետը։ Ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականին մենք քաղաքական որոշում կայացրեինք, որ սուբվենցիոն ծրագրերը պետք է դառնան մեր տարածքային համաչափ զարգացման առանցքային գործիքը, և ուզում եմ հիշեցնել, որ սուբվենցիոն ծրագրերի էությունը հետևյալն է, որ մենք համայնքներին առաջարկում ենք ներկայացնել զարգացման ենթակառուցվածքների, զարգացման և այլ ծրագրեր, կապիտալ ներդրումների, որոնք ներկայացվում են կառավարություն, կառավարությունը քննարկում է, հավանություն է տալիս այդ ծրագրերին և իրականացնում է համավիճ ֆինանսավորում ըստ բովանդակության, տարբեր տոկոսներով է իրականացվում համաֆինանսավորումը։ Եվ այսօր մենք հերթական չափականակն ենք հատկացնում 9 մարզերին սուբվենցիոն ծրագրերը իրականացնելու և վճարելու համար։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք նախկինում Սյունիքի մարզին առանձին վճարումներ իրականացրել ենք, ընդհանրապես Սյունիքի մարզին բացի սուբվենցիոն ծրագրերից նաև նախորդ շրջանում 1 միլիարդ դրամ հատկացում արեցինք մարզի դիմակայունությունը բարձրացնելու նպատակով, և նաև վերջերս ևս 500 միլիոն դրամի հատկացում արեցինք, որը նկատի ունեմ հիմա, որը նույնպես պետք է այս ընդհանուր ծրագրերի իրականացման պրոցեսում հաշվի առնել։ Բայց ես ուզում եմ ամփոփել, թե ինչ է տեղի ունեցել սուբվենցիոն ոլորտում 2018-ից 20 թվականներին և ինչ է տեղի ունենում 2021 թվականին, որովհետև կարծում եմ, որ թվերը բավականին խոսում են։ Եվ այսպես 2018-2020 թվականների ընթացքում սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում բոլոր մարզերում իրականացվել է 1193 ծրագիր 18-20 թվերին, ընդհանուր գումարը ներդրման ավելի քան 47 միլիարդ դրամ։ 2018-20 թվականներում գործնականում մենք պիտի չունենանք գետ մի բնակավայր, որտեղ շատ կոնկրետ շոշափելի սուբվենցիոն ծրագրեր չի իրականացվել։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ սուբվենցիոն ծրագրերով առաջատար են այն մարզերը, որտեղ խոշորացումը արդեն տեղի էր ունեցել և արդեն լիարժեք գործարկման մեջ են, և այս նոր փուլում համոզված եմ ավելին կլինի։ Բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մեկ ուրիշ վիճակագրության վրա։ Եթե մենք 2018-ից 2020 թվականներին իրականացրել ենք 47 միլիարդ, ավելի քան 47 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագիր, միայն 2021 թվականին այս պահին ընթացքի մեջ են 678 ծրագիր 48 միլիարդ 400 միլիոն դրամ արժեքով։ Առավել ևս 21 թվականի արդյունքներով մենք կարող ենք ասենք, որ Հայաստանի Հանրապետությունում համայնք չի կարող լինել 21 թվականի արդյունքներով, որտեղ շատ շոշափելի, տեսանելի, էական կապիտալ ներդրում չի կատարվել։ Ես մի քանի անգամ ասել եմ, հիմա էլ ուզում եմ ընդգծել, այսօր կառուցվում են, վերակառուցվում են ճանապարհներ, փողոցներ, որոնք 30-40 տարի ընդհանրապես ոչ մի նորոգման աշխատանք չի արվել։ Վերակառուցվում են, նորոգվում են մանկապարտեզներ, դպրոցներ, որոնք տասնամյակներով չեն նորոգվել։ Փողոցներ են լուսավորվում, որոնք 30-40 տարի լույս ընդհանրապես չեն ունեցել, և սա շատ կարևոր է, և սա շատ ուրախալի է և ոգևորիչ է, և իմ դիրքորոշումը եղել է այն, որ կառավարությունը սուբվենցիոն ծրագրերը, բովանդակություն ունեցող սուբվենցիոն ծրագրերը ընդհանրապես չպետք է մերժի, և մենք այս ճանապարհով շարունակելու ենք գնալ առաջ, որպեսզի տարածքային համաչափ զարգացումը իրականություն դառնա։ Գործնականում մենք կարող ենք ասենք, որ վերջին 18-21 թվականների ընթացքում մենք համայնքներում ավելի քան 200 միլիոն դոլարի ներդրում ենք ապահովել, իհարկե համայնքների հետ համատեղ, բայց նաև համայնքներում այս գործիքով խթանել ենք հարկային կարգապահության մեծացումը, և նաև համայնքների բյուջեների կատարման կարգապահությունն ենք ապահովել, և սա կարծում եմ այն շոշափելի և կարևոր արդյունքներից է, որ մենք կարող ենք արձանագրել։
Ռուսաստանի կառավարությունը հավանություն է տվել Հայաստանի կառավարության հետ 2022-27 թվականների միջ տարածաշրջանային համագործակցության ծրագրին։ Ռուսաստանի տնտեսական զարգացման նախարարությանը հանձնարարվել է համագործակցության ծրագիր ստորագրել Ռուսաստանի կառավարության անունից։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի նախագահ Արման Դիլանյանի հրավերով պաշտոնական այցով Հայաստանում է Վրաստանի Սահմանադրական դատարանի նախագահի գլխավորած պատվիրակությունը։ Այսի նպատակն է որակական նոր լիցք հաղորդել երկկողմ հարաբերությունների զարգացման, ինչպես նաև նպաստել երկկողմ և բազմակողմ ձևաչափերով միջդատարանական համագործակցության խորացմանը։ Հայաստանի և Վրաստանի Սահմանադրական դատարանների նախագահները առանձնազրույց են ունեցել, որից հետո տեղ են ունեցել մասնագիտական քննարկումներ։ Այդպիսի շրջանակներում նախատեսված են նաև հանդիպումներ Հայաստանի Հանրապետության վարչապետի և ազգային ժողովի նախագահի հետ։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների և ֆինանսավարկային ու բյուջետային հարցերի միջտական հանձնաժողովների համատեղնիստում այսօր շարունակվել է 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծի քննարկումը։ Այն վերաբերել է արտաքին գործերի նախարարության ֆինանսական հատկացումներին։ Փոխարտ գործնախարար Վահե Գևորգյանը տեղեկացրել է, որ Արարատ Միրզոյանը չի ներկայացել տեխնիկական խնդիրների պատճառով, ապա պատասխանել է հարցերին։ Նրանից հետաքրքրվել են, թե ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների աշխատանքի ակտիվացման և բանակցությունների վերսկսման ուղղությամբ ինչ քայլեր են ձեռնարկվել և ինչ դիրքորոշում ունի Հայաստանը 3+3 տարածաշրջանային ձևաչափի վերաբերյալ։ Ձեր հարցը Մինսկի խմբի համանախագահության, թե ինչ է անում Հայաստանը, որպեսզի այդ ձևաչափը կրկին ակտիվանա և կան արդյոք արդյունքներ։ Կարծում եմ ամենամեծ արդյունքը սեպտեմբերի 23-ին և 24-ին Նյու Յորքում Մինսկի խմբի համանախագահության առանձին արտգործնախարար և Մինսկի խմբի համանախագահներ ձևաչափով հանդիպումներ, որին հետևեց նաև Ադրբեջանի և Հայաստանի արտաքին գործերի նախարարի հանդիպումը Մինսկի խմբի համանախագահության մասնակցությամբ և միջնորդությամբ։ Համանախագահները հանդիպումից հետո հանդես եկան հայտարարությամբ, որտեղ կրկին վերահաստատեցին, որ իրենք գործում են իրենց մանդատի շրջանակներում, որը Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումն է։ Կարծում եմ այս փուլում դա շատ կարևոր արձանագրում է։ Մենք շարունակելու ենք մեր ջանքերը այս ուղղությամբ և կարծում եմ, որ մոտ ժամանակներում կլինեն նոր հանդիպումներ և գործընթացը պայմաններ կստեղծվեն խաղ գործընթացի լիարժեք վերսկսման համար։ Այժմ հանրադառնամ ձեր մյուս հարցին 3+3-ի վտանգները և ռիսկերը, բայց թույլ տվեք նախ մի քիչ ավելի ընդհանրական հանրադառնամ տարածաշրջանային ֆորմատով համագործակցության տարբեր ձևաչափերի առաջարկները։ Ընդհանրապես մենք ականատես ենք լինում վերջին ժամանակներում, որ միջազգային քաղաքականության մեջ ընթանում է, եթե քիչ հնարավորը նոր տերմին կիրառեմ, բայց վստահ եմ, որ հիմա անընդհատ այդ դրա մասին խոսում է և իմաստը արդեն իսկ կա, տարածաշրջանացման գործընթացներ։ Այսինքն, եթե մի ժամանակ մենք կարող ենք գլոբալ խաղացողների հետ ապահովել մեր անվտանգությունը, ապա թե մեր տարածաշրջան և թե ընդհանրապես առկա է տարածաշրջանացման միտումներ, երբ իհայտ են գալիս տարածաշրջանային ուժեղ խաղացողներ և գլոբալ խաղացողները մնում են իրենց տեղում, բայց եթե ավելի պատկերավոր ներկայացնենք, դառնում է որոշակի երաշչյան ձևաչափեր են ստեղծվում, գլոբալ խաղացողներ, տարածաշրջանային խաղացողներ։ Այս տեսակետից կան մի քանի տարածաշրջանային համագործակցության առաջարկներ և 3+3-ը ձեր նշածներից ընդամենը մեկն էր։ Եվ մեզ անհրաժեշտ է միասնական դիրքորոշում որդեգրել բոլորի հանդեպ, առանց կանխակալ
լավ կամ վատ վերաբերմունք ունենալով որևէ առաջարկի նկատմամբ։ Մեզ համար առաջնայինը Հայաստանի ազգային շահերի պաշտպանությունն է, եւ ինչպես իրավաբանում դուք նշեցիք, վտանգների եւ ռիսկերի հաշվարկումը։ Այս տեսակետից մենք մեզ անհրաժեշտ է ունենալ ընդհանրական մոտեցումներ, եւ ես կարծում եմ, որ ամենակարևոր ընդհանրական մոտեցումը, որ այս պահին մենք կարող ենք արձանագրել, դա նաե որ բոլոր տարածաշրջանային համագործակցային կազմակերպությունները չպետք է կրկնօրինակեն արդեն իսկ գործող մարմինները, արդեն իսկ գործող ֆորմատները, եւ այս տեսակետից մեզ համար առաջնայինը, որ որևիցե կրկնօրինակում չլինի ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության հետ։ Այս բոլոր առաջարկները դիտարկվում են, եւ այժմ դեռևս որևիցե առաջընթացի կամ որևիցե որոշման մասին դեռ վաղ է խոսել։ Ֆրանսիան Մինսկի խմբի նոր համանախագահ է նշանակել Բրիս Ռոքֆեին։ Նա կփոխարինի Ստեֆան Վիսկոնտին, ով այս պաշտոնը զբաղեցնում էր 5 տարի 2016 թվականից։ Մինչև նոր նշանակումը Բրիս Ռոքֆեյը ղեկավարում էր Ուզբեկստանում Ֆրանսիայի դիվանագիտական առաքելությունը։ Մինչ այդ նա Ֆրանսիայի դեսպանն էր Պանամայում եւ գլխավոր հյուպատոսը Ռիո դե Ժանեյրոյում։ 2000-ականների սկզբին եւ կեսերին Բրիս Ռոքֆեյը Ռուսաստանում եւ Թուրքիայում Ֆրանսիայի դեսպանատներում եղել է քաղաքական խորհրդական։ Մեծ Բրիտանիայի խորհրդարանի համայնքների պալատում նոյեմբերի 9-ին առաջին ընթերցմամբ կքննարկվի հայոց ցեղասպանության ճանաչման օրինագիծ։ Ըստ Միացյալ Թագավորությունում հայ դատի անձնախմբի հաղորդագրության նախագիծը ներկայացրել է պահպանողական պատգամավոր թիմ Լոթնը։ Եթե նախագիծը անցնի, այս փուլը Մեծ Բրիտանիան մեկ քայլ կմոտենա հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչմանը, նշել է հայ դատի անձնախումբը, ընդգծելով, որ չպատժված հանցագործությունը խլախուսված հանցագործությունը։ Հոկտեմբերին աշխարհում կորոնավիրուսից մահացել է յուրաքանչյուր 60-րդ վարակակիրը, սակայն ընդհանուր հարմամբ աշխարհում կորոնավիրուսով հիվանդության մակարդակն ու դրա հետևանքներից մահացության ցուցանիշը նվազում են։ Ըստ 10 գործակալության կատարած հաշվարկների, հոկտեմբերին աշխարհում հայտնաբերվել է վարակման 12,900,000 դեպք, 3 միլիոնով պակաս, քան սեպտեմբերին։ Անցած ամիս վիրուսից մահացել է մոտ 214,000 մարդ, 20%-ով քիչ, քան սեպտեմբերին։ Ընդ որում գործակալությունը նշում է, որ անցյալ տարվա հոկտեմբերին COVID-ով հիվանդությունը գրեթե նույն մակարդակի վրա էր, ինչ այս տարվա հոկտեմբերին։ Վիրուսը հայտնաբերվել շուրջ 11,700,000 մարդու մոտ, սակայն մահացության մակարդակը գրեթե 1/3-ով ավելի ցածր է եղել։ Հայաստանում թվերը շարունակում են աճել, 3 կատարվել է 12,188 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2,330 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 11.5%-ը, գրանցվել է 44 վարակագրի մահվան դեպք, որից 3-ը այլ հիվանդության պատճառով, փաստացի հիվանդների թիվը հասել է 32,277-ի։ Առայժմ այսքանը, մեր հաջորդ թողարկումը կլինի ժամը 18-ին։
Շանտ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։